Որտեղից եք եկել ու ինչ են ասում, ինչի չեք կարա ներս մտնեք։ Հարգելի հետևորդներ, մենք այս պահին Ծիծեռնակաբերդ տանող ճանապարհահատվածին ենք։ Դուք տեսնում եք, այստեղ ոստիկանները փակել են։ Ծիծեռնակաբերդի բոլոր մուտքերն ըստ էության այս պահին փակ են, այստեղ պետական արարողակարգ է լինելու, այդպես ասացին։ Ոստիկանները նշում են, որ մինչև 10-ն է փակ լինելու։ Ինչի եք փակել մուտքը։ Մենք էլ ենք պետության մասնիկ։ Կարող է ուրիշ տեղից եք եկել, այլ մորակային։ Բայց նախապես ինչի չի հայտարարվել։ Քաղաք ինչով են հայտարարել, որ մարդիկ չեն լսել։ Իրավունք չունի իմ ճանապարհը փակելու իմ հայրենիքում։ Ես պետության մասնիկ եմ, հարգելի։ Իրավիճակը փոխվել Հայաստանում, թուրքերն են ղեկավարում։ Ես պետության մասնիկ եմ։ Վերջ։ Չեք հարգում, պարզվում է։ Դուք չեք հարգում իմ իրավունքները։ Մի ժամ ես չեմ կարող, ի վիճակի չեմ, իմ առողջությունը թույլ չի տալիս, ես այստեղ կանգնել սպասեմ։ Պարոն, թող գնդապես, մենք աշխատանք ենք գնում, այս մարդիկ եկել են։ Ես գնում եմ։ Բան չի եղել։ Իմ հարազատները, Էրդողանն է հրամայել իմ Հայաստանում հարազատները, մի րոպե, իմ հարազատները։ Թե Ալիևը թույլ չի տալիս։ Ով իրա, ես նախ ինչ գործ ունեմ։ Մի րոպե։ Իմ հարազատները 12-ին ենթարկվել են ցեղասպանության։ Հարց ձեզ, ինչ գործ ունեմ ես այստեղ։ Ես պետք է այդտեղ լինեի, ճիշտ է։ Չէ, ես չեմ կարող սպասել իրան։ Դուք թույլ չեք տալիս, որ ես գնամ իմ հարգանքի տուրքը մատուցեմ իմ հարազատներին, ովքեր ես այնտեղից եք անցնել։ Ոյ այ քեզ բան։ Իմ ճանապարհը ով իրավունք ունի իմ հայրենիքում փակելու։ Ոչ մեկը չունի իրավունք։ Ես էլ պետության մասնիկ եմ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Հիմա թույլ տվեք, ես իմ պարտքը կատարեմ իմ ցեղասպանված հայրենակիցների նկատմամբ։ Դուք եք շարունակում։ Դուք ոչ, չեմ կարող ես սպասել մի ժամ, ոչ։ Ես իրավունք չունեմ իմ պարտքը կատարելու համար ստիպված մի ժամ սպասել։ Ոչ մի անգամ էլ չի եղել։ Ոչ մի անգամ էլ չի եղել։ Ես հələ ես այսօր ես միշտ ջայրով երթին եմ ասում։ Պարզապես ի վիճակի չեմ եղել, չեմ եկել։ Եկել եմ շուտ, ոչ, եկել եմ շուտ, որ կարողանամ, հանգիստ կարողանամ գնալ։ Դե ինչ եք ասում էլի, որ 15 րոպե, պետք է նաև ինձ ասեն, թե ես երբ գամ։ Հիմա դուք անտեղի Ես արդեն ներվայնացած եմ, իմ ճանապարհը բաց է։ Հա, ինչ է անելու այս Ինձ ջան կինը։ մի ասեք։ Դուք իրավունք չունեք ինձ ջան ասելու, որովհետև Ինչ օրենք, որտեղ է իմ գրված։ ճանապարհը, որպեսզի ես գնամ Պետական արարողակարգ է։ Հարգելով ջանը կարում ենք ասում։ Ոչ, պետք չի ինձ հարգել իմ տարիքով։ Դուք ճանապարհը բացեք և թույլ տվեք ես անցնեմ։ Էս ինչ խայտառակություն է։ Ամոթ ա, չէ՞ վերջի վերջո։ Դուք ինչքան ժամանակ է փորձում եք մուտք գործել։ Ճանապարհներում մի քանի անգամ կտրտվեցին այդ մարդիկ։ Ինչքան կարաք մեր վրա գոռացեք, խնդիր չկա, բայց մեկ ժամից է։ Մեկը ձեր վրա ոչ մի բան չի ասում։ Հարցը գոռալու չի։ Այ քեզ Սա չէ քո արարողությունն է։ Ես զարմանում եմ։ Նախ ներողություն։ Հայաստանում իրոք թուրքական իրավիճակ է փոխվել։ Ով է տեսել, իրանք մեզնից ինչով են առավել։ Նիկոլը ՔՊ-ականները, ՔՊ քեմալական պետություն է կոչվում։ Ոչ թե քաղաքացիական պայմանի գրա, այլ քեմալական պետություն։ Կառավարության համար, որ ոչ մի բան այդ կառավարությունը իմ ճանապարհը փակում է, թույլ չեն տալիս ես անցնեմ։ Իմ առողջությունը արդեն քայքայված է։ 7 տարի էս կառավարության անիմաստ, անտրամաբանական, հայկական հակադավ գործողությունների հետևանքով։ Հիմա էլ դուք, Մի օր կա էլի թողեք մարդ գոնե այս մարդը հանգիստ մենք մեր մտքերով գնանք։ Իմ բարեկամներին ասեմ, որ կներես ինձ։ Թույլ կտաք անցնեն ներսից դուրս։ Հա, դուրս ուլ եք տալիս որ գնան։ Չէ, դուրս են գնալ։ Հա։ Եկեք անցեք, եկեք։ Այ քեզ բան։ Ես ամբողջ ազգին խաբելով հոգի։ Գնանք ասենք, որ կներեք էլի, որ մենք այսպես մեր հայրենիքում անպաշտպան ենք։ Ով դուք եք ինձ պաշտպանելու, որ դուք ինձ պաշտպանեք, հիմա այսպիսի ձեզ պահված թույլ չեք տա։ Դրա համար ասում եմ մի ջրայնացեք։ Այդքանով ձեզ պաշտպանում ենք, որ իզուր տեղը ջրայնանաք։ Ծիծաղալու բան ասեց։ Պարոն գնդապետ, Ինձ մի հեգնում եք պաշտպանեք, քաղաքը։ հարգելի, չգիտեմ ինչ չիր եք դուք կնում ոստիկանական։ Հարգելի ոստիկան։ Այ, այ քեզ բան։ Դուրս եկեք ճանապարհի եզրից։ Չեն կարող, մայրիկ ջան։ Ոչինչ, ես կգնամ վերևում կկանգնեմ, այստեղ չեմ կանգնի ներվայնանա, մի քիչ ներվերս կհանգստանա, չէ, թույլ տվեք ես անցնեմ։ Այսպես թուրքի ճանապարհը փակեիք, որ հանձնեցիք ամեն ինչը, ժողովրդին էլ սարքեցիք այս կարգավիճակի մեջ և ներվային վիճակի մեջ։ Փակեիք թուրքի ճանապարհը։ Բոլոր տեսակի արժեքները դուք որպես հայրենիքի պաշտպաններ զրոյացրեցիք։ Արժեք որպես այդպիսին ոչնչացրեցիք։ Հիմա էս պահն էլ եք ոչնչացնում, թե ով է գալու կառավարության անդամները, որ վեր են ընկել այնտեղ, ինչ են անում այդ քո կառավարության անդամները։ Ժողովրդի մատից մի հատ փուշ հանում են, թե չէ։ Այ, այ քեզ բան։ Ամեն ինչ տեսել ենք, ես չենք տեսել։ Փակեն, որ մենք գնանք հուշարձան։ Կառավարությունն է գալիս։ Տեսեք էլի ովքեր են գալիս։ Վեճարկում հայուհի։ Բոլորը ստորացրել եք 19 թվին։ Ես ոչ լավ ինչ չեմ ամեն ինչը դուք հիշեք։ Ես ձեր համար սիրելի չեմ։ Եթե ես ձեր համար սիրելի լինեի, դուք կառավարության հետ միասին հայրենիքը այսպիսի ոչնչության կետի չէիք հասցնի։ Հիմա էլ եկել ենք ասել ենք, ստեղ Վիդիձերի ճանապարհը փակ է։ Ես Շուշան, վերջ։ Վայ։ Մարդ ասում ենք սիրելի, ասում ենք ջան, չի ընդունում։ Մի խոսացեք, Իսկ պետք չի որ դուք ջան ասեք։ Չենք ասի, որ ճանապարհ փակ է։ Դուք ձեր հայրենիքի սահմանները պաշտպանեք, որ մենք հիմա Պաշտպանել այսպիսի ենք։ Ոչ, չեք պաշտպանել։ Դուք ինչ գիտեք, ով է պաշտպանել, ով չի պաշտպանել։ Բա ուր եք որ, բա ուր է մեր հայրենիքի սահմանը որ պաշտպանել եք։ Ուր է, որտեղ է, ցույց տվեք։ Ջերմուկից 4.5 կիլոմետր հեռու։ Հա, դա է մեր հայրենիքի սահմանը որ դուք պաշտպանել եք։ Այս տղաներից ով ինչ է արել։ Ով է մասնակցել, ով չի Փաստն ենք արձանագրում, փաստը։ Թուրքը կանգնած է Ջերմուկից 4.5 կիլոմետր հեռու, Արցախն էլ չկա, կորուսյան մատնեցիք։ Որովհետև դուք ինչու դուք չեք տալիս, որ ես անցնեմ։ Գնացեք նրանց, գնացեք նրանց հետ ուղարկեք։ Մենք չենք տեսնում այդ կարգը, որ դուք պաշտպանում եք։ Որտեղ եք պաշտպանում։ Հունիսի 12-ին, որ պաշտպանեցիք այդ հասարակական կարգը ժողովրդի տերորի ենթարկելով։ Ճիշտ եմ անում, ես իմ իրավունքն եմ պաշտպանում, որը որ իմ հայրենիքում պաշտպանված չի։ Հարգելի հետևորդներ, ես առաջարկում եմ, որպեսզի այստեղ տեղի ունեցող իրադարձություններին հետևեք New Day AM լրատվականով։ Այս պահին ես իմ Facebook-յան ուղիղ հեռարձակումը դադարեցնում եմ, առաջարկում եմ ձեզ իմ աշխատանքին հետևել New Day AM լրատվական կայքով, մեր Facebook-յան և YouTube-յան էջերում։ Ուղղակի մի բղավեք։ Սենց բան չենք տեսել։ Անապատներում և գերեզմաններում ոսկորները պտտվեցին մի քանի անգամ արդեն մեր նահատակների։ Հələ տեսենք այդ կառավարության անդամներն ովքեր են գալիս, այդ թափթփուկները, որ պետք է գան իրանց համար էլի ճանապարհը փակված է։ Լավ, շուտ մի խոսա, Այ քեզ, սենց բան չենք տեսել։ Կառավարությունը, դե կառավարությունը այնտեղ վեր ընկած է, ինչ է անում հայրենիքի համար։ Կառավարությունը, կառավարությունը։ Կառավարության անդամները։ Դրանց վրեն միակ նայում ես մարդու սիրտը խառնում, մարդու զզվալն է գալիս։ Կառավարության անդամները։ Այ քեզ, այլանդակություն, սենց բան էլ չենք տեսել, չենք իմացել։ Մարդու ճամփեն փակել կառավարությունն ա։ Դուք միայն ճանապարհը փակ, դուք միայն ճանապարհը փակ լինելու փաստից եք բարկացած, թե նաև Փաշինյանի քաղաքականություն։ Այսքան բան ասեցի, դուք չիմացաք ես ինչից եմ վրդովված։ Հայտարարություններից նաև ցեղասպանության։ Ինչ հայտարարություն, աղջիկ ջան, ում ամ այդ հայտարարությունները վերջի վերջո։ Իրանց հայտարարությունները մեկը լսում ա, թե չէ։ Մենակ իրանք են լսում իրանց հայտարարությունները։ Դե մարդու արդեն համբերությունից հանում են դուրս։ Հարգելի լրագրողներ, երկու օր առաջ Սենց բան էլ չենք տեսել։ Իրանց հայտարարություն, ամբողջ օրը հայտարարություններ անում, որ են այդ հայտարարությունները։ Արդյունքը տեսնում եք հայտարարությունների։ Որտեղ եք տեսնում այդ արդյունքը հայտարարությունների, որ հիմա այսպես ոստիկանները պատնեշ են կապել եւ չեն թողնում մարդիկ անցնեն։ Ես նկատի ունեմ ժխտողական նաև հայտարարությունները վերջին ժամանակահատվածում եւ նաև այն, որ օրակարգումը թող իրանց գլխին կպնի։ Անենց կպնի, որ չփոկվի այդ գլխին կպնելու ժխտողականը։ Եկել են դարձել են կառավարություն, մարդ են դարձել, հիմա էլ ժխտում են ամեն ինչը։ Դե ժխտվածները իրանք են հենց։ Ժխտված են։ Իրանք այդ ժխտվել բառի իմաստն էլ անգամ չեն հասկանում։ Ժխտված մարդիկ են իրանք։ Դու չես կարող գտնել հիմա մի մարդ, որը որ ասի գոհ ա, որ ցեղասպանությունը դրված է կասկածանքի տակ։ Դեռ պետք է ճշտեն, ճշտեն։ Անուն ազգանուններով ընդ Այ որում։ քեզ բան, սենց ծիծաղի առարկա է դա ընդհանա մեր հասարակության առաջ։ Համայն հայրությունը ծիծաղում է դրա վրա։ Գնան գերեզմաններից հանեն, ասեն անուն ազգանուններ, ասեք որ տանեն գրեն, հաշվառեն թե քանի հոգի ա զոհվել։ Նախ 1.5 միլիոն չի, հիմա 11 միլիոն ա դարձել արդեն։ 1.5 միլիոնն ասում են ու հանգստանում են։ Այ քեզ բան։ Իրանք ամեն ինչ նրանք հայրենիքի, Հայաստանի գոյությունն են ժխտում։ Ժխտել են Հայաստանի գոյությունը։ Ինչ մնաց թե ցեղասպանությունը չժխտեն։ Եթե ինքը թուրքամետ հայտարարություն արել, որ Արցախը Ճանապարհներ հայրենիքն են փրկում, կանգնել են ճանապարհը, պատնեշ են կազմել։ Այդ որ միշտ էլ կառավարության անդամների հետ մարդիկ գնացել են։ Մոռացել եք ոնց էր։ Հիմա իրանք անձեռնմխելի են, կառավարության անդամներ են։ Դա թքերը մտած կառավարության վրա էլ իրանց վրա էլ հետ։ Որտեղ իրանք հայ ժողովրդի հետ կապ չունեն, իրանք թուրքամետ ղեկավարներ են, թուրքերով առանձին գնում են։ Սպասենք, որ կառավարությունը գան, թե իրանք գնալու են այնտեղից անեն, ես չեմ հասկանում։ Արա, դե ամեն տարին նույն բանը անում եք։ Դու չի գիտես։ Մարդ իր տունը տեղը թողում գալիս որ Մենք պետք է իրանց կողքերը ընդհանրապես չշնչենք էլ։ Չպետք է իրանց կողքը շնչենք էլ։ Որտեղ թողել են, Չի կարելի, լավ է կարելի։ Ես չեմ էլ ուզում որ շնչեմ այդ ապականված օդը, որ իրանք են շնչում։ Պատճառն ի՞նչն է։ Վարչապետը պետք է գա գնան։ Պատճառը ինա որ կարող է հանկարծ որևէ մեկը իրանց տեղը Ասում են պետական արարողակարգը։ Պետական արարողակարգը այդպես են մեկնաբանում։ Ինչ պիտի անեք կառավարության անդամներին, որ ձեզ չեն թողնում։ Մի կառավարություն էլ ունենանք։ Իրանք մեր մասին են մտածում, որ այդ կեղտոտ օդը, որ իրանք շնչում են, մենք իրանց հետ չշնչենք։ Իրանք ընդամենը ժողովրդի մասին են մտածում։ Ոչ մի բան էլ չգիտեք։ Հարգելի լրագրողներ, 3 օր առաջ հայ ազգի սրբագույն տոներից կաթողիկոսի գլխավորությամբ որ արարողակարգ էր, խիչ եք խոսցնում, որ վարչապետն ու իրա թրքուհի հայրատ տիկինը չէին մասնակցում կաթողիկոսի արարողակարգին։ Ուղիղ եթեր էր։ Դա պարզի, որ ինքը հայ չի, ոնց կարա հայ երկրի ղեկավարը չմասնակցի մեր ազգի ամենասրբագույն տոնին։ Եկել եք ձևական բաներ եք նկարում, փորձել եք իրական բաներ ասել, որ ինքը ապացուցում է, որ ինքը թուրքի գործիչ է։ Հանգստանամ ո՞րն է։ Ես սխալ բան եմ ասում։ Երկրի ղեկավարը Պուտինը կգնա կաթողիկոսը մոտ մոմ կվառի, Նիկոլը ումից էր առավել։ Որտեւ այլադավան թուրքամետ ղեկավարներ են աննայես միասին։ Մի ժամ սպասելու եք։ Դժբախտաբար Ամերիկայի մինչև հոս եկանք, որ մասնակցին ըսելով, Բոլորի քայլերով ապացուցում է, որ դժբախտաբար առիթը չտրվեցավ։ Հիմա ասում են պետական աղաղակարգը դրա համար մինչև 10-ը փակ է լինելու, ինչ կարող եք ասել։ Պետությունը հոս է։ Այս ժողովուրդն է։ Էդ էլ հələ հարց է։ Նույնիսկ այդ նահատակները մեր նահատակներն են։ Միացյալ Նահանգներից եք եկել։ Որ նահանգ են։ Ամերիկայից եք եկել։ Այո, Կալիֆոռնիայի։ Հատուկ եկել եք Ծիծեռնակաբերդ։ Այո, այո։ Լավ, ինչ պիտի անի ժողովուրդը Փաշինյանին կամ իր թիմակիցներին, որ այսպես պատնեշ են դրել ամեն կողմից։ Ես չեմ ուզել ավելի շատ բացատրում։